Երբևէ որևէ մեկին սադրել եք ինչ-որ բան։ Մենք եկել ենք ուխտագնացության։ Ես դեռ 16-17 տարեկան եմ, որ մարդիկ չգիտեին անգամ սարդարապատը ինչ է։ Անձնապես իմ ընկերների հետ առաջին անգամ եռագույն դրոշ ենք էստեղ բարձրացրել։ Ինձ համար սրբավայր է սարդարապատը։ Ինձ համար ամենամեծ ներշնչումի տեղ մարվել կյանքում։ Ես ինչ պիտի մտնեմ այդ ճղճին խոսակցությունների մեջ, իսկապես, դուք էլ մի մտեք։ Դե վարչապետի ֆեկնատրի այդ ուրիշ է, սովորական 7000 տարիներին ուրիշ է։ Մարդու կյանքում բան է փոխվում որևէ ժամանակ։ Արտավիճակի առնում այո։ Ինչ փոխվի։ Ես օգտագնացությունը օգտագնացում եք եկել։ Շարժման աջակիցներից օրինակ Ավետիկը Չալաբյան հայտարարում էր, որ այստեղ իրեն հանդիպելու նպատակ կա, իր հեռացման հարցը Նիկոլ Փաշինյանի քննարկելու։ Դուք մտադիր եք։ Կարելի է ես որևէ մեկի, իմ ընկերը լինի, եղբայրը լինի, հարազատը լինի, շարժման մասնակից լինի, մեկնաբանություն ես չեմ։ Բայց դուք մտադրություն ունեք այստեղ հանդիպելու, ակնկալիք կար իր հետ հանդիպելու։ Ակնկալիք հանդիպելու, ենթադրվում էր, որ կգա։ Հարցն է, որ ինչ չէ եկել ստեղ, ինչ կապ ունի։ Սրբազան, որպես քաղաքացի հարցն է։ Սրբազան, այս վայրը իր խորհրդով հիմա այսօր շատ նոր հավելյալ խորհուրդ է։ Նայք, Մարիանա ջան, երեք օր ես դրա մասին եմ խոսում։ Այս վայրը իր ամբողջ էությամբ, բովանդակությամբ, իր պատմությամբ, իր ճշմարտությամբ, խոսումը մեր ազգի ինքնագնահատականի և ինքնաճանաչողության մասին, այն ժամանակ, որ մենք հասնում ենք այդ ինքնաճանաչողությանը կատարյալ խորքերին, մենք սխրանքների ամենաբարձր աստիճանն ենք գործում։ Մեզ համար մեր նկարագրին անհարիր այն վիճակը, որում մենք ապրում ենք։ Ես չեմ մեծացնում, բայց դա այդպես այս վայրը փաստացի վկայումա դրա մասին։ Ոչ ստեղծում ենք, ոչ հնարում ենք, քիչ առաջ ասում էի, որ կանգնած ենք մի տեղում, որ չգիտենք նույնիսկ մեր հերոս նահատակների Արյունն ու Մարմինն է այստեղ, մեր ոտքերը նրանց վրա են, հասկանում եք, մարդը երկյուղելով գա այս վայրը, ինքն իրեն ճանաչելու համար գա, ոչ թե պարզապես այցելություն կատարի։ Ես սրա գնահատականը դեռ 1998 թվականին եմ տվել, որ Սարդարապատը այն տեղն է, որ հրաշք է մեզ համար, մեր ամրակուր ամրոցները փլել են մեծ զենքերով ու զորքերով, բայց ընդամենը 3 տարվա մեջ ցեղասպանություն տեսած ժողովուրդ ահռելի մեծ կորուստներով, փախուստներով, բռնաճնշված, տարանված, տեղահանված, ցեղասպանված, հիվանդություններով, ամեն կորսված, հարազատներ ու ընտանիքներ քայքայված, այդ ժողովուրդը ոտք է լավ պաշտպանելու։ Այդ նույն ժողովուրդն է, ոչ մի բան չի փոխվել, մեր միտքն է փոխվել հանդեպ մեզ, ինքներս մեզ է, դրա համար էի ասում անցյալ օրը հրապարակում, որ մենք կարիք ունենք ինքներս մեր մասին երկխոսության, մենք մեր մասին չենք խոսում իրար հետ, բացականչում ենք, աղաղակում ենք, մակերեսային ինչ-որ բաներ ենք տեսնում ու ասում ու անցնում վրայից, բայց խորքային պատկերացումն ու հասկացությունը պետք է ունենանք մեր էության, և այսօր ինչը տեղի ունենում մեր կյանքում, արդեն բազմաթիվ անգամներ ասել եմ, ոչ միայն մեր երկրի, մեր պետության ֆիզիկական գոյության ու վտանգների առջև ենք կանգնած, կամ արդեն իսկ մեջն ենք աղետի մեջ, այլև են ամենասարսափելին մեր բովանդակության փոփոխության առջև ենք կանգնած, զրկված լինելու, ինքնաքննություն անելու, խորքերը ճանաչելու, սա ամենավատն է։ Սրբազան, եթե վարչապետը հրաժարական տա, դուք դառնաք, ինչ որ կերպ դառնաք կառավարության ղեկավար,
եւ դուք նշում եք, որ հավաքությունը չունեք հետագայում նաեւ առաջադրվելու եւ միջտական փառավոր կարշակը կանալու։ Ինչ է ցարցում ադրբեջանական կողմը, որպես ես գլխավոր բանակցող, կբանակցի խաղության պայմանագրի համաձայն եւ այլն։ Դե եթե լրագրողի հետ բանակցել, ինձ հետ է կբանակցի։ Չէ, հաշվի առնելով, որ դուք ժամանակավոր կառավարության ղեկավար եք եւ հետագայում չեք դառնալու։ Այդ տղած բոլոր կառավարություններն են ժամանակավոր են հավիտենական կառավարություն։ Դե մի փոքր ավելի փոքր կառավարության ժամանակավոր։ Այդ արդեն դիմում կյանեք իրենց, ես ինչ իմանամ, ախեր շատ եմ խնդրում ձեզ։ Այն հարցերին, որ ես կարող եմ պատասխանել, այդ հարցերը տվեք։ Չէ, դուք չեք տեսնում, որ կարող է բանակցությունը փակուղի մտնել, որովհետև հանդիսանում եք ժամանակավոր վարչապետ, եւ ըստեղության չեք հավակնում դառնալ մշտական, հա։ Մենք հստակ հայտարարել ենք, ասելով, որ այս ամբողջ գործընթացները պետք է դադար առնեն պայմանավորված ներքին կյանքով։ Հիմա դա կստացվի, չի ստացվի, ով գիտի, մենք ոչ տեղեկություն ունենք, ոչ որևէ հաստատքի ենք տիրապետում, ոչ բանավոր խոսակցությունները գիտենք ինչը։ Ես եւ դու ընդհանրությունների դաշտում ենք ապրում, ուրիշ բան չենք անում։ Ասա այսպես կլինի, նա այնպես, բայց չգիտենք իրականությունը ինչը։ Նաեւ նշում եք, դուք ծեր տեսական եք ներկայացրել արտաքին դիվանագետներին, հա, հայտարարություն տալու ծեր հրամանով, հա, ինչպես ասած, տեստական ներկայացրեցին։ Եթե ժամանակավոր կառավարություն եք ունենալու, ապա այդ երկար այդ արտաքին հարաբերությունների մասով այդ տեստական ինչի մասին, եթե ֆունկցիոնալ 6 ամիս է կարող։ Ախ, ես չգիտեմ, 6 ամիսը թե 1 տարի է։ Երկրորդ, եթե մեր կյանքը հիմնված դիլինի հատվածների վրա, դա սխալ է։ Այդ ժամանակահատվածը բավականին մեծ ժամանակահատվածը նախ դադար առնելու, այսպես ասած, պաուզա ունենալու, հասկանալու ինչ են անցնում դառնում, ինչ իրադրության մեջ ենք լայն իմաստով, ինչ առանգությունը թողնվել թղթի վրա, պայմանավորվածությունների ինչ փաթեթ կա, ինչ կա, որ մենք արդեն իսկ հանձնել ենք ու տեղյակ չենք, այնպես ինչպես քայլ առ քայլ ժամանակ առ ժամանակ տեղի է ունենում։ Սա շատ դժվար հարց է, եւ մեր հավակնությունները կյանքում հենց դրա մասին են, մեր ձախողումներն էլ են դրա մասին, որ կիսատ-պռատ տեղեկություններով մարդիկ որոշումներ ու լուծումներ են կայացնում, չի լինում այդպես։ Հիմա չի ստացվում, որ կիսատ-պռատ տեղեկություններ տեստական են կայացնում։ Ոչ, մենք կիսատ-պռատ տեղեկություն չունենք, մենք ունենք արձանագրված փաստ, դա հակաօրինական սահմանազատում սահմանագծումն է, լրիվ հակառակ մեր սահմանադրությանը։ Երկրորդ, կիսատ-պռատ չի մեր ասացները, որովհետև մենք խոսում ենք ստի մասին շարունակական։ Մեր կյանքը անընդհատ այսպես ստի թելադրանքով, դա պետք է կտրվի միտեր, չի կարող։ Ես հանրությանը որևէ ձևով, որևէ, ինչ ասեմ, բացառի տեսիք չեմ փոխանցել, որ սա այսպես է լինելու։ Մտադրությունները, ծրագիրը, գաղափարն է փոխանցված, բայց մարդ կարող է հաստատ խոսել մի բանի մասին, երբ որ ամբողջական պատկեր ունի իր ձեռքի մեջ։ Այսօր Հայաստանում ոչ ոք չունի, մենք ապրում ենք այդպես, ուղղակի մի օր էս պատին խփվելով, մի օր էն պատին խփվելով, ոչ նպատակ կա, ոչ օրակարգ կա, անունը դրել են խաղաղություն ենք ուզում, եմ մի անգամ էլ ասում են լավ երկիր ենք ուզում, դա ինչ ասելու բանը, ո՞նց ես ուզում խաղաղության ասնել, ինչ կերպերով, ինչ ձևերով, ասեցի արդեն։ Սպասան, մի հատ կարելի է, մինչ իշխանական քարոշչու մեքենան քննադատում էր ձեզ և հանրահավաքի մասնակիցներին աղետի ֆոնին հանրահավաք անելու համար, երեք կադրեր հրապարակվեցին, որ նույն օրը Աննա Հակոբյանի գլխավորությամբ խնջույքի են մասնակցել, և ըստ երևույթին խնջույքի վայրում են քննադատել ձեզ։ Եթե դա ճշտված տեղեկություն է, ոչ սարքված, հանձնում եմ հանրության դատին, ուրիշ բան չեմ ասում։ Ես չեմ կարող ասել, դա ճշտված է։ Այո, տեսանի չէ։ Ավելորդ ես մեկնաբանելը, երևի այդ ամբողջ ֆոնը ստեղծում են, որ դա ծածկեն։ Այդ ես ինչ ասեմ, դա ճշտված է։ Հա, չգիտեմ։ Համաձայն սև էին հակել կամ էլ սպիտակ։ Հա։
Չի ասեմ։ Մեր այս խնջույքը երագույն է։ Ինչ անելու։ Կգնամ, ինչու՞ չէ, ես Վովա էր չէ անում։ Թե Վլադիմիր։ Ձերոնք իմացել են ինչ են Վովա դրել անում։ Պապիս անում։ Հա։ Նայեք, Վովա ջան։ Ես Տավուշից նույնիսկ դուրս գալուց չեմ բացակայել։ Հա։ Այդպես է, հենց այդ է գաղտնիք է։ Լսեք ուրեմն, սիրելիս։ Իմ հոգևոր ծառայության ընթացքին չի եղել մի դեպք, ամենափոքրից մինչև ամենամեծը, որ ես որևէ փորձության, փորձանքի, աղետի, դժվարության ժամին չլինեմ այնտեղ, որտեղ դա տեղի ունեն։ Չի եղել նման բան։ Ուղղակի չի եղել։ Այո, շնորհակալ եմ։ Այս պարագան եղել է միակ պարագան, որ ես չեմ կարողացել այնտեղ լինել, նախ կարողության իմաստով հասկանալու, թե ինչ է։ Երկրորդ, Տավուշեցիները իրենք են եկել այստեղ, իրենք ուղղակի եկել են։ Երրորդ, ես ամեն վարկյան էլ պատրաստ եմ Տավուշ գնալու և գնում էլ եմ, համպես չի, որ չեմ գնում։ Եվ միևնույն ժամանակ բոլոր իմաստներով մեր զորակցությունն ու աջակցությունը բերելու մեր ժողովրդին, իմ ժողովրդին, որևէ ձևով։ Ես խոսել եմ բոլորի հետ, համայնքապետերի հետ, մարդկանց հետ, տարբեր աստիճանի, մեր հոգևորականներն են այնտեղ եղել։ Եվ որևէ վարկյանի անհրաժեշտության դեպքում ենք, խնդիր չունենք, օտար չեն, որևէ կերպով օտար, նույնիսկ լորի եմ խոսում, Ալավերդի եմ խոսում։ Մենք ուրակարգու ճանապարհ ունենք։ Եվ այն կեղծ ասելիքը, եթե Տավուշեցիք այստեղ չգային հակառակի մորդորներին, ես խնդրել էի, որ մնան և ընտանիքներն, բայց իրենք վերին կացել են, տեսել եք այս քանի օրերին, կիրանցցել եք ժողովուրդ, տեսել։ Դեր չեմ ասում, Նոյեմբերյանի Ջևան, Դիլիջան, Բերդից են ժողովուրդ ըստեղ, Ոսկե Պարից էլ են ըստեղ, Բաղանիսի մեր տղերքն էլ են ըստեղ, ինչ ասեմ ես։ Սրբազան, Նիկոլ Փաշինյանը խոսելով ուղերձ էր հղել, խոսում է խաղաղության, արդարության և այլնի մասին, այդ ուղերձը ում է ուղված, ում վրա է հույս դրել, որ ցանկանում է արդարություն դինի խոսում, միգուցե ձեր վրա է հույս դրել, որ դուք խաղաղություն, արդարություն ես որևէ ձևով, ինչ ասեմ, այդ մարդու խոսքերի մեկնաբանի տպավորություն եմ տողնում, ինձ մի տվեք են հարցերը, որոնք ուրիշի գլխի մեջ են, կամ սրտի մեջ են, խնդրում եմ, շատ, շատ եմ խնդրում ձեզ, հեչ, ինձ բոլորովին հաճելի չէ դրա մասին խոսել, հավատացեք, ոչ էլ ուզում եմ խոսել, տեսա, այդ կան էլ ճիշտ, վերջին արձնա, խնդրում սամանապատում։ Եթե իշխանությունը հնարավորություն դիտարկի, արտահերտ ընտրություններ է, ձեզ համար ընտրելի կլինի։ Մենք հիմա նման բան չենք դիտարկում, շատ պարզացած, բացարձակ չենք դիտարկում, արիք չկա դրա մասին նույնիսկ խոսելու, որտեղ դա օրակարգի հարց չի ես փուլում։ Սրբազան, մի հարց տամ, պաստորան նախորդ հավաքի ժամանակ դու Հերմինեն էիր, թե Գայանեն, շատ լավը, գնացինք կառավարական առանձնատուն Նիկոլ Փաշինյանին չտեսանք, եկել ենք այստեղ, հիմա Մարտա Թավուստի հետ իմ, որոնք են լինելու հաջորդ գործողությունները, դե դու ասում, ինչ անենք, ասում ենք, որ մայիսը հաղթանակների ամիս է, չպետք է սպասենք, ասել ենք մայիսը լավ ամիս է, վերջանում է արդեն մայիսը, մայիսը երբեք չի վերջան, կանգնեցրել ենք ժամանակը, միշտ, այսօր հապարան գնալու պլաններ կան, մենք ապարանի հերոսամարտը տոնել ենք միշտ, ամսի 27-ին, մայիս 27-ին, մշտապես, և երբ ես այնտեղ եմ եղել առաջնորդ, որպես, կամ առաջնորդական տեղը,
Ես մի տարի էլ այնտեղի Արագածոտնի առաջնորդական տեղաբանում եմ։ Եվ մենք տոնել ենք մայիս 27-ին։ Այսօր Հանրապետության տոնը մայիս 28 մեր պետականության վերականգնման տոնն է։ Աբարանի, Ղարաքիլիսայի, Պաշապարանի, Ղարաքիլիսայի։ Եվ մնացած բոլոր հերոսամարտարի ինձ համար գնահատմամբ։ Անցած մեր ամբողջ պատմության խտացումը այսօր սարդարապատում է։ Այն տարալուծված չէ։ Եվ այդ պատճառով ենք այստեղ։ Ես այսօրը ի միջայլոց, մինչև անցյալ տարի, Դավուշում մշտապես տոնել եմ Խորանաշատում, սահմանագլխին, ամենավտանգավոր վայրում, մեր պետության սահմանագիծնը, որտեղ ընդամենը երևի 150 մետր հեռու է Թշնամու խրամատը, միշտ այնտեղ եմ տոնել, միշտ, և դա եղել են խորհրդանիշը, որ մենք այսպես ենք մեր կյանքը շարունակել, Խորանաշատի պատմական վանքում, հիմա դա եմ կարոտում ես պահին։ Երրորդ Հանրապետությունը փրկել։ Նախ եկեք, թվեր չդնենք մեր Հանրապետության, սա մեր շարունակական կյանքի պատմությունն է։ Մեր պետականությունը այստեղից ծնվել է և այստեղից շարունակում է իր զորությունը փոխանցել բոլոր սերունդներին։ Միայն թե քիչ առաջ դրա մասին էի խոսում։ Մենք այս ընթացքով, այս օրով, հենց հիմա կարողանանք իսկապես այդ շարունակականության կրողը դառնալ։ Եվ այո, այն մեծ փոփոխությունները արժեքային, քաղաքակրթական, որի կարիքը մենք չգիտակցելով նույնիսկ ունենք, երբեմն չանդրադառնալով նույնիսկ ունենք։ Այս վայրի ծնունդն են, Սարդարապատի ծնունդն են։ Եվ մենք այսօր հենց դրա մասին ենք խոսում, վերականգնելու մեր տունը, մեր կյանքը, ապակինելու մեր վերքերը և առաջ նայելու դեպի զարգացում, այն պետությունը, ուր ձգտում է մեր օքին։ Նույնիսկ էլ եմ ասում, առանց հասկանալու։ Եկել էին նկարել։ Հանրահավաքություն ենք Ռիպսի մեջը։ Հավաքվել ենք ժողովրդով, ցեզդ էլ լավ էր, որ տեսա այս առիթով, շնորհավոր։ Հանրահավաքություն ենք մենք, եկել ենք ուխտագնացության, ինչպես ամեն սիրող սիրտ ունեցող հայ մարդ, գնահատող մարդ, ուխտագնացության։ Դե իրենք քաղաքական գործիչներ են, շատ հաճախ եզրույթները խառնում են։